Վրաստանի պաշտպանության ուժերի արևելյան հրամանատարության մրցույթային վարժանքները լավագույն հետևակային ջոկատը որոշելու համար տեղի են ունեցել 3 օրվա ընթացքում, ցերեկվա և գիշերվա պայմաններում։ Արևելյան հրամանատարության ստորաբաժանումների 8 ջոկատներ 72 ժամվա ընթացքում կատարել են տարբեր մարտավարական առաջադրանքներ, այդ թվում մարտավարական տեղաշարժ դժվարանցանելի տեղանքով, պարեկային բազայի գրավում և գործողությունների անցկացում, ինչպես նաև թշնամու տարածքի հարձակում և օբյեկտի գրավում։ Վերջնական փուլում հետևակային ջոկատները մրցել են միմյանց դեմ՝ թշնամու դիրքը հայտնաբերելու, հարձակումը սկսելու և թիրախը գրավելու հարցում։ Սիմուլյացիայի սցենարի համաձայն՝ նրանք նաև օգտագործել են անօդաչու թռչող սարքեր՝ հետախուզական տեղեկատվություն ստանալու համար։ 8 ջոկատների մեջ հաղթանակը տարել է 1-ին հետևակային բրիգադի 14-րդ գումարտակի ջոկատը։ Մրցակցային վարժանքների նպատակն է կատարելագործել դասակի մակարդակի ստորաբաժանումների մարտավարական առաջադրանքներ կատարելու հմտությունները և մարտական պատրաստվածությունը։